Հոկտեմբերի 6-ին ժամը 10-ի սահմաններում հայտնաբերվել է զինծառայող Վահե Բաքրատի Հարությունյանի դին՝ հրազենային վնասվածքով։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ դեպքի հանգամանքները ամբողջովին պարզելու նպատակով ընդնանում է քննություն, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Արմլուրը հայտնում է, որ դեպքը տեղի է ունեցել Վարդենիսի զորամասում։ Զինծառայողը ամռան է զորակոչվել, վերջինս ինքնասպանություն է գործել։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության 19-րդ գագաթնաժողովին Նիկոլ Փաշինյանի մասնակցությունից հետո Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը հերթական սպառնալիքներով հայտարարություն է տարածել։ Ըստ Ադրբեջանի արտգործնախարարության, դրույթները, որոնք ներառվել են փաստաթղթում, չունեն քաղաքական կամ իրավական նշանակություն, անկախ այն բանից, որ Հայաստանը փորձում է այն ներկայացնել որպես դիվանագիտական հաղթանակ։ Ադրբեջանում այս հռչակագիրը ընդունում են որպես Ադրբեջանի ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը հարվածելու եւս մեկ դրսեւորում։ Իսկ Ֆրանսիան օգտագործում է Հայաստանը իր նեղ շահերի համար, ասվում է հայտարարությունում։ Ադրբեջանը նաև կոչ է արել Հայաստանին հրաժարվել նման սադրիչ քայլերից և քաղաքական կամք և պատասխանատվություն դրսևորել վերացնելու կարգավորման գործընթացը իր տրամաբանական ավարտին հասցնելու մնացած խոչընդոտները, առաջին հերթին փոփոխելով իր սահմանադրության և այլ օրենսդրական ակտերի դրույթները, որոնք տարածքային պահանջներ են պարունակում Ադրբեջանի նկատմամբ։ Հայկական կողմը պետք է ընտրություն կատարի կամ ընդհանա կարգավորման գործընթացն ավարտին հասցնելու ճանապարհ պարով կամ շարունակի արճակատումը բոլոր ուղություններով, ասված է Ադրբեջանի արտաքին գերատեսչության հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովում բանաձև են ընդունել համերաշխություն են հայտնել Հայաստանի և խաղաղության գործընթացին։ Բաքրատ Սրբազանը հերթական հանրահավաքն է անցկացրել Հանրապետության հրապարակում։ Նա հայտարարել է, որ երթով շարժվելու են դեպի սահմանադրական դատարան, հանրայնացնելու ու ամոթի անարգանքի սյունին գամելու բոլոր այն դատավորներին, որոնք որոշում են ընդունել, որով սահմանադրության նախաբանը ճանաչում են իրավական ուժ չունեցող։ Բաքրատ Սրբազանը սահմանադրական նախկին և ներկա դատավորներին կոչ արեց գալ դատարանի առջև։ Սրբազանը սահմանադրական դատարանի մոտ հայտարարեց, որ ինքը շենքեր շրջափակելու նպատակ չի հետապնդում, այլ միայն ժողովրդին դատարանի կայացրած որոշման մասին իրազեկելու խնդիր ունի։ Ամենայն հայոց կաթողիկոսը հայրապետական այցով մեկնեց Միացյալ Նահանգներ, հայոց արևելյան թեմ։ Այս ընթացքում վեհապար հայրապետը հանդիպումներ կունենա թեմական խորհրդի և ազգային կառույցների ներկայացուցիչների հետ, ինչպես նաև կմասնակցի հայկական բարեգործական ընդհանուր միության 93-րդ համաժողովին։ Աբովյանում քաղաքի օրվան նվիրված տոնական միջոցառումների ժամանակ ԲԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը հայտարարել է, որ շուտով Հատիս լեռան վրա կբացվի Հիսուս Քրիստոսի արձանը։ Ծառուկյանը ընդգծել է, որ այն պահապան է լինելու հայ ազգի մեր երկրին։ Եվ իսկ ուզում եմ մի լավ բան էլ ասել, որ շուտով Աբովյանում Շաբովյանի շրջանում բացվելու է Հիսուս Քրիստոսի արձանը։ Այստեղից կարած մի հատ ցույց տաս այն սարի գլխին, որը այս լինելու է Աբովյանի մեջքին, որ պետք է պահապան լինի մեր ազգին, մեր ժողովրդին, աբովյանցիներին, ամենաբարձրը, ամենագեղեցիկը, մենք առաջին քրիստոնյազն ենք, և այդ հիմնական Հիսուս Քրիստոսն լինելու 101 մետր, որ պահապան լինի մեր աբովյանցիներին, մեր ժողովրդին, մեր երկրին, մենք հավատացյալ ժողովուրդ ենք, և Աստված մեզնից պետք է երես չթեքի, չի թեքի։ Իսրայելի պաշտպանության բանակը ցախալը կոչ է արել Լիբանանի հարավի 25 գյուղերի և քաղաքների քաղաքացիական բնակչության անհապաղ տարհանել և շարժվել Ավալի գետից հյուսից։ Վերջին օրերին զինվորականները Լիբանանի հարավի տասնյակ համայնքներ բնակիչներին, այդ թվում Լիտանի գետի հյուսիսում, տարհանման կոչ են արել։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել է, որ խաղաղ բնակիչներին կտեղեկացնի, թե երբ անվտանգ կլինի վերադարձը։ Տարհանումը տեղի է ունենում հարավային Լիբանանում իսրայելական ցամաքային գործողությունների ֆոնին։ Իսրայելի իշխանությունները հայտարարել են, որ զինվորականները մտադիր են, որքան հնարավոր է արագ ավարտել գործողությունները։ Առնվազն 24 մարդ է զոհվել եւս 93-ը վիրավորվել Մսկիթի եւ դպրոցի վրա իսրայելական ավիահարվածների հետևանքով, որտեղ տեղավորված էին Գազայի հատվածի տեղահանվածները, հայտնում է Գազայի կառավարության մամուլի ծառայությունը։ Իսրայելական բանակը հայտարարել է, որ ճշգրիտ հարվածներ է հասցրել Համասի ահաբեկիչներին։ Պաղեստինի փախստականների հարցերում ՄԱԿ-ի գործակալությունը հայտնել է, որ Լիբանանին իսրայելի հարվածների պատճառով մոտ 20,000 պաղեստինցի փախստականներ են հարկադրաբար տեղահանվել։ Գործակալությունը հայտնել է, որ արտակարգ ապաստարաններ է ստեղծվել ավելի քան 4,300 տեղահանվածների համար, հավելելով, որ դրանք արագորեն լցվում են իսրայելի ռմբակոծությունների ուժեղացման ֆոնին։
Հանրապետության տարածքում վաղը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 7-ից 8-ին աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Երևանում վաղը կդիտվի առանց տեղումների եղանակ, առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 11-ից 13, վաղացերեկը 25-ից 27 աստիճան տաքություն։